Շողիկանդի Ասյանը երկու օր առաջ երկրորդ անգամ է զգացել մայր դառնալու բերկրանքը։ Մանենի ծնունդով մայրության միամսյակի լավագույն նվերն է մատուցել իր երիտասարդ մայրիկին։ Աննկարագրելի զգացողություններ են, որոնք ենթակա չեմ բառերով ուղղակի նկարագրելուն։ Մեր կյանքում իրանք մեզ համար ամենալավ նվերն են, որ կարող են լինել։ Շողիկն 9 ամիս շարունակ մեծ սպասումներով ու հույզերով է սպասել իր բալիկի ծննդյանը։ Մայրացած կնոջ մաղթանքն ու ցանկությունը բոլոր կանանց մեկն է։ Բոլոր աղջիկներին ցանկանամ, որ նրանք նույնպես զգան մայրության բերկրանքը, մայրանան, տեսնեն ինչ քաղցր բան է մայր լինելը։ Սարինե Ամիրխանյանին եւս ծանոթ է մայր լինելու քաղցրությունը։ Առաջնեք աղջիկ է, երկրորդի սերը դեռևս չգիտի, բայց անչափ ուրախ է, որ իր երեխան մայրության եւ գեղեցկության օրն է լույս աշխարհ գալու։ Ուրախ եմ դրա համար, որ այսօր կծնվի, արդեն դա իսկ ինձ նվեր է, ցանկանամ բոլորը ունենան, զգան, ինչ է մայր լինելը և երջանկանան այդքան։ Մայր լինելն իսկական պարգև է, սակայն ոչ պակաս պարգև է նաև ամեն օր բնության ամենամեծ հրաշքին, նոր կյանքի լույս աշխարհ գալուն ականատեսն ու մասնակից լինելը։ Ալավերդու ծննդատանը մարտի 8-ից ապրիլի 7-ն կա ժամանակահատվածում 28 երեխայի լույս աշխարհ եկել։ Այսօր մեր ծննդաբերական բաժանմունքում կրկնակի տոն է, որովհետև այսօրվա գարնանային այս գեղեցիկ տոնը մայրության և գեղեցկության տոնն է, և մայրությունը սկսվում է ծննդատնից։ Ես կցանկանայի, որ յուրաքանչյուր կին իրոք ապրի այդ զգացմունքը։ Իզուր չէ ասված կնոջ երջանկությունը կատարյալ է, երբ կա մեկը, ում համար ինքը մայրիկ է։ Շնորհավոր բոլոր մայրիկների տոնը։ Մանե Խլոպուզյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։